Բարև ձեզ, հարգելի արինակիցներ, ես Մանուել Մանուկյան եմ, ոչ վարկային թալանի նախաձեռնության ղեկավարը, ինչպես գիտեք, ամիսներ շարունակ ոչ վարկային թալանի նախաձեռնությունը պայքարում է ընդդեմ Վաշխառու բանկային համակարգի և վարկային կազմակերպությունների, և մենք այստեղ ներկայացրեցինք նաև օրենքի նախագիծ, որը տրամաբանության սահմաններում է և պետք է կյանքի կոչվի հանուն հասարակ քաղաքացու, հանուն Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանության։ Այսօրվա այս միջոցառման համար շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր կազմակերպել են, նախաձեռնել են, և սա շատ կարևոր է։ Բազմաթիվ մարդիկ գալիս են, այստեղ կանգնում են, խոսում են, կարևոր հարց է, մինչև անգամ մենք երեք հանդիպում ենք ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, որին ես չկարողացա, չգիտես ինչի անհասկանալի տակության պատճառով մասնակցել, բայց ոչ վարկային թալանի տղաները մասնակցել են, և նույն խոսքերը, որ շատ լուրջ խնդիր է, շատ կարևոր խնդիր է, բայց ազգային ժողովի ելույթները նայելուց, կենտրոնական բանկի ղեկավարի ելույթները նայելուց, չենք տեսնում, որ այս կարևոր է և առաջնային խնդիր է, և լուրջ քննարկումների է ենթարկվում, մշտապես ասվում է կենտրոնական բանկի ներկայացուցիչների կողմից, մենք կայուն ենք, մենք պատրաստ ենք, խնդիրներ չկա, բողոքներ չկա, և նրանք էլ չեն տալիս։ Եվ բացի դա, այստեղ նստած են Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանության ներկայացուցիչներ, և այն պաշտոնյաները, այն նախարարները, ովքեր այսպիսի լսումները արհամարում են և չեն ներկայանում, նրանք մոռացել են, թե իրենք ով են եղել, նրանց կհիշեցնի ժողովուրդը, թե իրենք ով են ընդհանրապես եղել։ Եվ ըստ էության 13 օր նստացույց իրականացրած տասնյակից ավելի երիտասարդներին մոտեցում ցույց տված իշխանական պատգամավորները դեռ կհիշեն, թե ով է Հայաստանի Հանրապետության հասարակ քաղաքացին, և բարձրաձայնելով ազնի ու կարևոր խնդիր ու ստանալով այսպիսի վերաբերմունք, սա հակաժողովրդավարական է, սա չի բխում հեղափոխության կետերից և սկզբունքներից։ Սիրելի հայրենակիցներ, այստեղ ես մի կարևոր բան եմ ուզում ներկայացնել, պայմանագրայինը, ով մեր սահմանն է պահում, նա վարկս է եմ մի Վաշխառուի պատճառով, որը արդեն իսկ լուծարվել է, ոնց կարող այսօր չկարողանա հիպոտեկով տուն գնի, կամ մոգոները, կամ այդ վիվուսները, ով են իրենք ընդհանրապես, որ այսօր պայմանագրայինը սահման պահողը մնա դրանց հույսով դրանցից գումար վերցնի։ Գալիս եք այստեղ, դուք ձեզ պրոֆեսիոնալ եք ներկայացնում, դա շատ տգեղ է, թողեք ձեզ գոնե պատգամավորը ներկայացնում է, էլ ընդունելի է, դուք ձեզ մի ներկայացրեք, թողեք ձեզ ժողովուրդը ներկայացնի, ձեր աշխատանքը ժողովուրդը գնահատի, չէ որ այստեղ է խոսացվել, որ որոշողը ժողովուրդն է, որ Հանրապետության հրապարակում է որոշվելու, այս ամեն ինչը խոսացվել է, չէ, այսօր դուրս եկեք ժողովրդի մեջ, մենք մարզերում ենք շրջել, մենք գյուղերում ենք շրջել, հանդիպել ենք տարբեր քաղաքացիների հետ, ես ձեզ պատասխանատու հայտարարում եմ, դուք երկիրը կտանեք ցնցումների, եթե ժողովրդին իր իսկ հասանելիք մեկ տարի վարկային արձակուրդը չտրամադրեք, այդ վարկային արձակուրդը անխուսափելի է, որովհետև ժողովուրդը հետքայլի տեղ չունի, չունի ընդամենը մի միլիմետր տեղ, ձեր կողմից պաշտպանում եք ավանդատուներ և այլներ, բա հետ որ թալանել են այդքան, բա ուր են, ուր են գնացել այսօր, կենտրոնական բանկի նախկին ղեկավարին ծապերով ճանապարհեցի կառավարության նիստին, և ըստ էության այսօր այստեղ գալիս եք, ասում եք, դե օրենքները սխալ է դրված եղել, ամեն ինչ սխալ է դրված եղել, բա ով է սխալ դրել, ես եմ դրել, դնողներին գտեք, բերեք, մեզ ասում եք փաստեր ներկայացրեք, այդ մենք կարողա ձեր աշխատողներն ենք, դուք եք մեր աշխատողները, դուք պիտի աշխատեք մեր համար, որ սկսեցի փաստեր բերել, վաղը ասելու եմ դիմումներդ գրեք, որովհետև այդ ամեն ինչը ես եմ ներկայացնում, ու յուրաքանչյուր մարդ, եթե պիտի այսօր կարտովիլ մշակողին, ծորեն ցանողին, արարող ստեղծող մարդուն դուք այսօրվա դրությամբ արհամարած պահեք, ասեք, որ իրա իրավական գիտելիքը ցածր է, գցեք ասենց վարկային շրջապտույտների մեջ ու մարդկանցից խլեք իրենց ունեցվածքը, գյուղացին էլ վաղը կկանգնի, կասի դու դարի կարտոշկա մշակի, չես կարում, դե ուրեմն չես ուտի, դոլարների ակցիան հիշեք կենտրոնական բանկի դիմաց, դա մեծ իմաստ ուներ իր մեջ, որ եթե այսօրվա դրությամբ դուք չեք խղճում քաղաքացուն, որի շնորի, որ հելնելու եք էստեղից պերերի վանեք, դուք չեք թողում, որ այդ վերջի կոպեկը գոնե մնա իր ձեռքում, և չեք տալիս այդ արձակուրդը, դուք չեք անելու այդ պերերիվը,
ես ձեզ վստահեցնում եմ, եւ ես ձեզ թիվ 1 ամբիոնից կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, հետ քայլ չանեն, գնան մինչև վերջ, անկախ ամեն ինչից, ոչ վարկային թալանի պայքարը շարունակվում է, շարունակվելու է, եթե պիտի սոցիալական շարժում լինի, ցնցումներ լինի, ուրեմն թող լինի, հետ քայլանողները թող լինեն այն մարդիկ, ովքեր որ այսքան ժամանակ չեն գիտակցել, ու սուտ խոստումներ են տվել ժողովրդին, եւ ուրեմն ժողովուրդ ջան, մենք ասում ենք ոչ վարկային թալանին եւ 1 տարի վարկային Արցախին։ Տիկին Ծովինար Վարդանյան։